Իսպանիայի առաջնության 14-րդ տուրում չեմպիոն Ռեալը հյուրընկալվեց Ռայո Վալեկանոյին։ Իտալացի Կարլո Անչելոտի գլխավորած թիմը պարտվեց 2-3 հաշվով։ Դաշտի դերերն արդեն 5-րդ րոպեին բացեցին խաղի հաշիվը, սակայն Ռեալը 4 րոպեում առաջ անցավ հաշվի մեջ։ 37-րդ րոպեին 11 մետրանոց արդյունավետ իրացրեց խորվատ կիսապաշտպան Լուկա Մոդրիչը, իսկ 41-րդ րոպեին աչքին գավ բրազիլացի պաշտպան Էդեն Միլիտաուն։ Մինչև ընդմիջում Ռայո Վալեկանոն կարողացավ վերականգնել հավասարությունը, իսկ երկրորդ խաղակեսում խփել նաև հաղթական գոլը։ Ռեալը ընթացիկ առաջնությունում կրեց առաջին պարտությունը և 32 միավորով նահանջեց երկրորդ տեղ։ Առաջին տեղ բարձրացավ Բարսելոնան, որն ունի 34 միավոր, Ռայո Վալեկանոն 8-րդն է 21 միավոր։ Պրոֆեսիոնալ թենիսիստների ասոցիացիան հրապարակել է ամեն շաբաթյա վարկանիշային աղյուսակը։ Փարիզի Մաստերսի եզրափակիչում Նովակ Ջոկովիչին հաղթած 19-ամյա դանիացի Հոլգեր Ռունեն առաջին անգամ լավագույն տասնյակում է։ Նա 18-ից բարձրացել է 10-րդ տեղ։ Լավագույն եռյակ է վերադարձել Փարիզում կիսաեզրափակիչ ասած Ռուն Ստեֆանոս Ցիցիպասը։ Կանադացի Ֆելիքս Օժե-Ալյասիմը բարելավել է անձնական ռեկորդը և 6-րդն է։ Գերմանիայի ներկայացուցիչ Ալեքսանդր Զվերևը 2019 թվականից հետո առաջին անգամ դուրս է մնացել տասնյակից։ 12-րդն է, ռուսաստանցի Կարեն Խաչանովը 19-ից նահանջել է 20-րդ տեղ։ Իսպանիայի չեմպիոն և Չեմպիոնների լիգայի գավաթակիր Մադրիդի Ռեալի բելգիացի կիսապաշտպան Էդեն Ազարը պատրաստ է հունվարի տրանսֆերային պատուհանի ժամանակ հեռանալ իտալացի Կարլո Անչելոտի գլխավորած թիմից։ Նա ցանկանում է տեղափոխվել թիմ, որտեղ մշտական խաղաժամանակ կստանա։ 31-ամյա ֆուտբոլիստի պայմանագիրն արքայական ակումբի հետ նախատեսված է մինչև 2024 թվականի հունիս։ Տրանսֆերմարկետը Էդեն Ազարի տրանսֆերային արժեքը գնահատում է 7.500.000 եվրո։ Ընթացիկ մրցաշրջանում Ազարը Ռեալի հետ մասնակցել է 6 հանդիպման բոլոր մրցաշարերում, խփել 1 գոլ, կատարել 1 գոլային փոխանցում։ 2019 թվականին Ռեալը Ազարի համար Չելսիին վճարել էր մոտ 100 միլիոն եվրո։ Բազմաթիվ վնասվածքների պատճառով Ազարն այդպես էլ չկարողացավ լիարժեք դրսևորվել Ռեալում։ Կարիերան ավարտելու մասին անցյալ շաբաթ հայտարարած իսպանացի պաշտպան Ժերար Պիկեն ընդգրկվել է Բարսելոնայի հայտարարությամբ Օսասունայի դեմ Իսպանիայի առաջնության 14-րդ տուրի խաղին։ Նոյեմբերի 5-ին Կամպ Նոու ստադիոնում Պիկեն անցկացրեց վերջին հանդիպումը և հրաժեշտ տվեց երկրպագուներին։ Իսպանացի Չավի գլխավորած թիմը 2-0 հաշվով հաղթեց Ալմերիային։ Ֆրանսիացի պաշտպան Ժյուլ Կունդեն դեռ չի վերականգնվել վնասվածքից հետո։ Կենտրոնական պաշտպանների Չավի, դրամադրության Տակեներիկ Գարսիան, Անդրեաս Քրիստենսենը և Պիկեն։ Չի բացառվում, որ Պիկեն մասնակցի եվս մի քանի հանդիպման։ Օսասունա Բարսելոնա հանդիպումը տեղի ունենա նոյեմբերի 8-ին։ Անգլիական Մանչեսթեր Յունայթեդի և աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի հավաքականի պաշտպան Ռաֆայել Վարանը կհասցնի վերականգնվել մինչև աշխարհի առաջնության մեկնարկը։ Չելսիի դեմ Անգլիայի առաջնության խաղում Վարանը ստացել էր աստղի մկանային վնասված։ Ֆրանսիայի հավաքականի գլխավոր մարզիչ Դիդիե Դեշամը դեռ չի հրապարակել վերջնական հայտացուցակը։ Խմբային փուլում Ֆրանսիայի հավաքականն առաջին հանդիպումը կանցկացնի նոյեմբերի 22-ին Ավստրալիայի դեմ։ Ազգային թիմերի խոշոր մրցաշարից Վարանը վնասվածքի պատճառով բաց է թողել Եվրո 2016-ը։